Սկսեմ երևի հենց 2019-ի մայիսից մինչև 2020-ի մայիս։ Դուք էլ որ նշեցիք, ես էլ մտաբերեցի մեր ջավախքը, որ գնացել ենք մայիսին ջավախք, ու ինքը այդ ճամփորդությունը ինչով էր նոր, որ գնացինք մեր ընկերուհու Լիլիթեն տուն, բայց առանց իրա գնացինք։ Դե մենք այնտեղ արդեն ունեինք մեր ծանոթները, ընկերները, բայց այդ մի ճամփորդությունն էլ յուրովի էր նրանով, որ մենք արդեն գնում էինք Լիլիթեն տուն, ու իրենք էլ մեզ մի փոքր ուրիշ ներկայացրեցին ջավախքը։ Դեռ այդ ջավախքի տպավորություններից չանցած արդեն Փարիզի ճամփորդությունն եղավ, այդ արդեն մայիսի 25-ին էր, իրականում այդ Հայաստանից մինչև Ֆրանսիա գնալը այդ ամեն ինչը մի տեսակ հնարավոր չէր թվում, մի տեսակ ընդհանրապես չենք պատկերացնում, թե ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, բայց հետո երբ որ արդեն հասանք այնտեղ, ծանոթացանք այնտեղի հայերի հետ, այդքան շփվեցինք, ես ուղղակի չէի պատկերացնում, որ ամեն ինչ այդքան լավ կլինի։ Իրականում ես ավելի շատ տպավորված եմ այն ճամբարից, որը որ մենք անցկացրինք բոլոր մկնիկի ծնողների ու երեխաների հետ, քան այն ամբողջ խոսանքները, ամեն ինչ որ եղավ կոնկրետ Փարիզում, որովհետև ես չգիտեմ, չեմ կարող բացատրել ընդհանրապես ինչ լավ էր այնտեղ անցնում ու վերջին օրն էլ երբ որ այդ ճամբարում էինք արդեն հասկացա որ ընդհանրապես անհնարին ոչինչ չկա ու այդ մարդիկ արդեն այդ մի քանի օրվա ընթացքում մեզ դարձան հարազատ ու Երևանից Փարիզ ճանապարհը այդքան էլ երկար չի ինչքան որ թվում է Դե հետո էլ արդեն իրենք եկան այդտեղ ու իրենք արդեն դարձան մեր ընկերները, մենք ամեն օր իրար տեսնում էինք, ժամ էինք պայմանավորվում այդտեղ հանդիպում էինք, միասին արդեն ճամբար գնացինք ու այնպիսի տպավորություն էր, որ իրենք մեր դասընկերներն են, այլ ոչ թե այն երեխեքը, ովքեր մեզնից այդքան հեռու են ապրում ու մենք իրենց ընդամենը մի քանի օր ենք շփվել Փարիզում։ Անգել ջան, մի բան եմ Անգել ուզում եմ հարցնել, դու ասացիր Ֆրանսիայում հանդիպել եք մկնիկների։ Հա։ Իսկ իրանք փոքր չեն ձեզնից։ Չէ, այնտեղ փոքրեր էլ կային, մեր տարիքի էլ կային, մեզնից մեծեր էլ կային։ Ահա։ Մեծ դպրոց է, հա, դա ինչքան ես հասկացա։ Հա, Կիրակնորյա դպրոց է ինքը ու սենց մի բան էլ կար, ինչը նկատեցի, որ երբ որ մենք այդ ճամբարում էինք, 5 օր ճամբար գնացինք բոլոր ծնողների ու երեխաների հետ, այնտեղ մենք ընդհանրապես տարբերություն չէինք զգում, թե ով է ծնող, ով մեզնից ավելի փոքր տարիքով երեխա, որովհետև իրենք այնքան սենց մի գծի վրա էին, հա, բոլորից հետ շփվում, բոլորը այնքան էին մեզ օգնում, ասենք ամեն տեղ աջակցում էին գալիս էին իրենք օգնության ու մեզ այնքան տարբեր բաներ էին այնպես սովորեցնում, որ ես ուղղակի, չգիտեմ, ահավոր զարմացել էի, թե ոնց կարելի է հենց այնտեղի ծնողների հետ այդքան լավ շփում ունենա։ Մենք հիմա էլ ծնողների հետ Facebook-ով, իսկ երեխաների հետ ավելի շատ Instagram-ով շփվում ենք։ Հետևում ենք իրենց կյանքին, իրենց ծնողներն էլ շատ ակտիվ են ընդհանրապես սոցցանցերում ու իրարից տեղյակ ենք լինում, չնայած որ արդեն մի տարի չենք տեսել։ Այսինքն այսօրվա դրությամբ ճանապարհը, ժամանակը, այդ ինչ մի խնդրեմա, որ հա մեկ այլ շփման եզրեր գտնում են։ Բան ընդհանրապես։ Անգել, իսկ ո՞նց ես պատկերացնում Ինչ-որ մի բան այդ երեխեքի մեջ փոխվեց, մեզ հետ հանդիպել, ձեզ հետ հանդիպելուց հետո։ Ինձ թվում է իրանք ավելի մի քանի քայլ ավելի մոտեցան իրանց հայրենիքին, որովհետև իսկապես որ շատ եմ մտածում, իրենց համար դժվար է նամանավանդ մեծերի երեխաների համար դեռ այդքան էլ չէ, որովհետև իրենք ավելի լավ են ճանաչում իրենց հայրենիքը ու ինչ որ հանգամանքներից ելնելով իրենք ապրում են այնտեղ ու մեզ հետ այդ կապը պահպանելով իրենք ավելի են ոնց որ մոտենում այստեղին չգիտեմ երևի մեր շնորհիվ իրենք այնտեղ
իրենց չգիտեմ ներկայությունն են զգում այստեղ ինչ որ չափով։ Լավ, Անգել, բայց ինձ միշտ հետաքրքրում է, գնացիք Լիլիթ են ստուն ջավախ, բա ինչի Լիլիթն էլ հետները չտարակ։ Չգիտեմ։ Իսկ ոնց էլ ընդունեցին ձեզ, ասում ես ուրիշ ձևով ընդունեցին, ուրիշ բաներ պատմեցին, իսկ ինչ էին պատմում, ուրիշ ձևով ներկայացրին ջավախքը, ոնց էին։ Իրենք Լիլիթի հայրիկներն մեզ շատ բաներ պատմում, կոնկրետ հենց քաղաքից արդեն պատմում էր թե ինչ ոնց է քաղաքը զարգացել, այսինքն ինչպեսի էր քաղաքը մի քանի տարի առաջ ու արդեն այդ ժամանակ իրենք շատ հյուրընկալ են, վստահ եմ ոչ միայն Լիլիթ ընտանիքը, նաև մյուս բոլոր ջավախցիները, որովհետև մենք էլ մի տեսակ շատ արագ ստացված է ճամփորդությունը, երկար ժամանակ չենք պատրաստվել, բայց էլի շատ լավ տպավորություններ ունեցանք ու ընդհանրապես չփոշմանեցինք, որ գնացինք։ Ինչ լավ, ինչ լավ։ Անգել ջան, շատ է ձեռք բերում, որովհետև երբ որ աշխարհ ես տեսնում, քո աշխարհայացքն է լայնանում, համաձայն ես ինձ հետ։ Հա, իհարկե։ Այս շրջանի մասին երբեք հարցեր ունեք Անգելին, այս շրջանի, մայիսյան շրջանի ճամփորդությունների, թե ճամփորդությունների ծելի ունես խոսելու։ Չէ, նետած արդեն ուրիշ է։ Ահա։ Երբեք չկան հարցեր։ Ասա Եվա ջան։ Եվաներ ուզում բան ասել։ Լավ, չեն ուզում, շարունակի Անգել ջան, երևի հետո կասեն։ Հա, դե ամրանը ես առաջին չէ, բայց ունեցա աշխատանքային փորձ, որտեղ մի փոքր արդեն ուրիշ ձեռքբերումներ էր, ավելի, չգիտեմ, անհարմար դրությունների մեջ էի լինում շատ ու ինչ որտեղ ես այդտեղ փորձ ունեցա, ձեռքբերումները ինձ այդ աշխատանքային փորձը, որ ես էլ հասկանամ, թե ինչպես կարելի է կողմնորոշվել ինչ որ տարբեր իրավիճակներում, ինչու՞ չէ նաև ուրիշ տեսակ մարդկանց հետ ծանոթացա ու հասկացա, որ ամեն ինչ մենակ մեր դպրոցի ու իմ շրջապատի լավ մարդկանցով չի, որ հավաքվում է, այսինքն դեռ ուրիշ մարդիկ էլ կան, ուրիշ մարդկային տեսակներ էլ կան, որոնց որ այսպես թե այնպես ես կյանքի ընթացքում կհանդիպեմ ու շատ ուրախ էի, որ այդ ամեն ինչը եղավ ավելի շուտ ու ես արդեն մարդկային մի ուրիշ տեսակին էլ ծանոթացա։ Իսկ ինչ է պատահել, որ ինչ է իր աշխատում ու ինչ տեսակի մարդու ես հանդիպել այնտեղ։ Ես մի քիչ հասկացա, այսինքն բոլորը մի քիչ հասկացա։ Ես աշխատում էի սննդի կետում, որտեղ մարդկանց պատվերներն էի վերցնում ու այնտեղ կային էլի աշխատողներ, ովքեր ինքնից ավելի մեծ փորձ ունեն, ամիսների էլ չէ, տարիների ու այնպես էր ստացվում, որ մեզ մոտ մի փոքր աշխատանքի բաժանման խնդիրներ էր լինում, ուրիշ էլի տարաձայնություններ էին լինում, որտեղ ես միշտ ամեն ինչ թույլ էի, ամեն ինչ նորից սկսում էին ու իհարկե ես հետո այդտեղից դուրս եկա, որովհետև մի փոքր ժամանակ աշխատել հասկացա, որ այդ միջավայրը ընդհանրապես դուրս չի գալիս, բայց միևնույն ժամանակ համեն հասկացա, թե ոնց կարելի է այդ ամեն ինչը լուծել այդ խնդիրներին։ Հրաշալի, ողջույն Արքաջան։ Էլ Անգել ջան։ Մնացել արդեն կապված դպրոցի հետ, արդեն մյուս ուսումնական շրջանի, երբ որ տարին սկսվեց, մենք մի փոքր մեր խաղարկային դատարանով էինք տարված լրիվ ուրիշ թեմաներով, բայց հետո մեր դպրոցի տարաձայնությունները սկսվեցին հարևան մանկապարտեզի հետ, այդ ընթացքում էլ թվում է ես իրավաբանական ինչ-որ մեծ ձեռքբերումներ ունեցա, որովհետև մեզ նախ ուսուցիչներն էին օգնում իրավաբան, մենք էլ ես ու Արամայիսը, որ այդ ամեն ինչով զբաղվում էինք, մաքսիմալ խորացել էինք, ամեն օր ասենք օրենսդրություններն էինք կարդում, ինչ որ նոր բաներ էինք ուսումնասիրում, այնպիսի օրենք
ուսուցիչներ էինք ման գալիս, որոնք որ մեզ կօգնեն կարողանանք ավելի հեշտ ճանապարհով ավելի ճիշտ ճանապարհով լուծել այդ խնդիրները։ Ինչ հետաքրքիր է, ինչ խնդիրներ էին հիմնականում սեղանի վրա, այսինքն Հա, առաջինը այն էր, որ մենք պետք է ծնողներին տեղ հասցնեինք այն ամեն ինչ որ կատարվում է այնտեղ, իրենց բացատրեինք համար այնտեղ, որովհետև իրական կյանքի գիտենք ինչ հաջողության հասանք, որովհետև այն ծնողները Անգել ջան, լավ չի լսվում, մի հատ նորից ասա, էլի։ Անգել այդ ծնողները այնտեղ կանգնել էին ու թեկուզ ճանապարհ էին փակում երբ որ մենք էլ այնտեղ փակեցինք այդ ամբողջ գիծը մենք իրենց հետ սկսում էինք խոսակցություններ տանել, իրենց բացատրել ասել, որ իրականում հասկացեք, որ ցանկապատ այստեղ ոչ մի հարց չի լուծելու, որ առանց ցանկապատի ավելի լավ է տարբեր բաներ ենք իրենց ուշադրությունն ենք տվում տարբեր բաների, որովհետեւ իրենք էլ հասկանան, որ իրականում, այսպես ասած, մենք թշնամի չենք, այլ մենք ուղղակի տարբեր կրթական հաստատություններ ենք հարևանությամբ, որ մեկս մյուսին կարող ենք օգնել, այլ ոչ թե վնասել։ Ոչ թե իրար հակադրվել, ճիշտ է, ոչ թե հակադրվել, իրար շատ լավ բան համոզվեցին։ Իրենք գիտեն, չէ, համոզվեցին, թե չհամոզվեցին։ Իրենք համոզվեցին, արդեն իրենց տուն սուրճ էին հրավիրում։ Հաստորեն քայլ եք արել, կարողացել եք։ Բրավո։ Անգել, բայց ես գիտես ինչ եմ ասում։ Իսկ դրանից առաջ ինչ եք, միջև ցանկապատները, ինչ եք որոշել, որ մայիսի պիտի անեիք, ինչ թեմա։ Թեման կախված էր մեր ուսումնական պլանի հետ, որովհետև մեր ինժեներներից էլ շատերն ասում էին, որ օրինակ ընտրում եմ այս մյուս ասենք թե առարկան ու մյուսը չեմ կարողանում իր հետ ընտրել, այդ ինչ որ տենց խնդիրներ է լինում կամ ասենք ուսուցչի խնդիրներ է լինում, որ չեն կարողանում ընտրել։ Տենց խառը բաներ ու որոշել էինք, որ այդ հարցով զբաղվենք հասկանանք ինչ ճիշտ լուծում կարելի է գտնել, որպեսզի այդ խնդիրները լուծվի ու այսպես ասած դե տեսեք, օրինակ ես մի տարի մնաց ու ես էլ դպրոցից գնում եմ, Արամայիսը արդեն գնում է ու այսպես ասած մտածում ենք, որ եթե մեր կրտսեր ընկերները շարունակելու են, իրենց համար մի փոքր ամեն ինչը հեշտացնենք Եվ ոչ միայն ձեր կրտսեր ընկերները, իմիջիայլուց ամեն անգամ երբ որ դուք մի քայլ եք անում, դուք հարթում եք ճանապարհը, ձեզ հիմա շատ հեռու է դա թվում, բայց մենք տեսնում ենք, որ մեր աշակերտների երեխաները նորից մեր աշակերտներն են գալիս են մեր դպրոց։ Այսինքն դուք քայլ եք անում կամ ինչ որ հարթում եք, հարթակ եք ստեղծում նաև ձեր երեխաների համար։ Այդ այնքան ռեալ է երեխեք ու այդ այնքան մոտ է, այդ ձեր տեսանկյունից է հեռու թվում, բայց բավականին մոտ է։ 5 տարին, 10 տարին այդքան շատ չի։ Որովհետեւ իրենց համար ավելի հեշտ լինի սովորել։ Իհարկե այսօր պետք է հարթել։ Նաև այո, իհարկե կրտսեր ընկերների համար, շատերի փոքր քույրերի եղբայրների համար այնքան խնդիրներ կան լուծելու, որ կարելի եթե դուք ասեք լավ մեկա ես գնում եմ, այդ խնդիրները այդպես էլ կմնա։ Չէ՞, ճիշտ եմ ասում։ Ճիշտ եմ ասում։ Էլ երեխեք, էլ անգեջան։ Չէ, ուրիշ բաներ առանձնացնելու չունեմ, էլ ինչ որ ձեռքբերումներ կան, բայց դրանք իմ կարծիքով արդեն այդքան տենց աչքին քնող չեն։ Ինչ է նշանակում աչքին քնող չեն ձեռքբերումները։ Ասենք սովորական ինչ որ բաներ, որոնք որ ամեն տարի էլ այդ ինչ որ քայլերով հասնում եմ դրան, այսինքն թեկուզ ընկերների հետ կապված, որ ամեն տարի մեզ մոտ ասենք նոր երեխաներ են գալիս ու մենք իրենց հետ ընկերանում ենք, ինչ որ նոր բաներ ենք իրենցից սովորում, հենց մեկ այս ամբողջ 11-րդ դասարանում, երբ որ գալիս ենք դասի, ես էլի կարևոր ինչ որ բաներ սովորեցի, հենց մեկը ընկերներիցս ու դրանք էլ իմ անձնական ձեռքբերումների մեջ եմ նշել։ Հա, անգել գիտես դրանք ինչով են կարևոր։
երբ որ մենք ասում ենք լավ, դե մանր-մունր բաներ են, դե լավ, ինչ եմ արել, որ մենք հետո հետ ենք նայում ու դրանք չենք կարևորել ու տեսնում ենք, որ ոչ մի բան չունենք։ Իրականում մանր-մունր բաներից բաղկացած է մեր կյանքը։ Ու եթե մենք դրանք չենք հաշվում, ստացվում է, որ մեր կյանքը դատարկ է եղել։ Հա, դատարկ է եղել։ Չէ, ընդհանրապես։ Այ հենց այդ եմ ասում, իսկ կարևորի այն ինչ որ դու անցել ես, ապրել ես, նորություն ա եղել քեզ համար, սովորել ես։ Նորություն չի, բարձր որ սովորելը քեզ համար արդեն նորություն չի, բայց դու սովորել ես եւս մի բան, ավելացրել ես եւս մի բան։ Օրինակ, ահա։ Օրինակ, հա։ Երեք էլ խոսում ենք ընկերներով, ընդհանուր արդեն համալսարանից ենք խոսում, որ շուտով ընդունվելու ենք, ինչ լինելու մեզ այդ ասենք 12-րդ դասարանում, որովհետև հույս չունենք ինչ որտեղ որ կգանք դպրոց, ու մի տենց բան նկատեցի, որ տեսեք, այսպես թե այնպես մենք դպրոցն ավարտելուց տարբեր ճանապարհներով ենք գնում ու մեր կապը պահելը ավելի է դժվարանում, բայց մի տենց պլյուս նկատեցի ավագ դպրոցի ընդհանուր դասերի կազմակերպման մեջ, որ եթե մինչև 9-րդ դասարանում մենք օրինակ մենք մի դասարանով ու մենք արդեն սովոր ենք, որ բոլորս միասին ենք լինում ընկերներով, 10-րդ դասարանից մենք արդեն տարբեր տեղեր ենք ծրվում, տարբեր տեղեր ենք դասերի լինում, բայց միևնույն ժամանակ մենք նորից հավաքվում ենք ու դա ինչ որ մի փոքր չափով, բայց մեզ սովորացրեց, որ մենք կարող ենք լինել տարբեր տեղեր, ունենանք տարբեր, ասենք, հետաքրքրություններ, դրանք արդեն լրացուցիչ դասերի մեջ կլինեն, բայց այդ ամեն ինչը մեզ չի խանգարի, որ մենք մեր շփումը պահենք, մենք իրար Իհարկե հրաշալի բան է։ Ումը մենք փոքր մեկը մյուսից չես կախում մեկը։ Հա, մենք փոքր քայլ արել ենք։ Ինձ թվում է, երբ որ մենք արդեն դպրոցն ավարտենք ու գնանք համալսարան, մեզ մոտ էլ այդ կապը կպահպանվի ու մի փոքր, բայց փորձ ունենք արդեն իրարից բաժանվելու։ Ճիշտ է։ Էլ անգեջան։ Երևի վերջ։ Երևի վերջ, հարցեր Անգելինային կամ հիշեցումներ, որոնք ես մտածում էի, որ ընկեր Մարթան հիմա հիշում է քո արտասանությունը, հա, բեմից։ Ընկեր Մարթա, նանոր ջան ասա հարց ունեիր, վալես, ասա նանոր։ Չէ, ես հարց չունեի, ուղղակի ուզում էի ասեի, որ Անգելինայի նման կայացած ու բազմակողմանի զարգացած մարդ ես չեմ ճանաչում։ Ու հույսով եմ Անգելը գիտի, թե ինքը ընդհանրապես եւ դպրոցում եւ մեր ընկերական շրջանում ինչքան մեծ ազդեցություն ունի բոլորիս վրա։ Հա, ես հիշում եմ, որ Անգելինան ասաց, ես վաղը դասի չեմ գալու, որովհետեւ գնում ենք մասնակցենք այսինչ բարի խմբին, բարի բանին, մրցույթին, զարմացած էր եսին նայեց, ասում եմ, իսկ ով է այդ կազմակերպել, ասում է, մենք ինքներս գնանք, ինչքան հիշում եմ 10-րդ դասարանում էր, չէ՞ Անգել։ Հա։ Մենք ինքներս կգնանք ինչ է եղել, որ դա այո, կազմակերպվածության բանա, ցուցանիշը։ Այո, այդ ամեն ինչը շարունակվում է, արդեն ոչ թե մրցույթներ, այլ մեծ համերգներ ենք կազմակերպում ու ամենամեծը եղավ անցած տարի ու ես ընդհանրապես արդյոք էի, թե ոնց այդքան մարդ եկավ, ճիշտն ասած։ Ես ուղղակի զարմանում եմ, որ դու կարաս ասես մանր-մունր բաներ են, գիտես, դա արժևորելով առաջինը քեզ, ապետք երկրորդը պետք է այ օրինակ ես նոր տեսա Սուքասյան Սարգիսը միացավ Սուքասյան Սարգիսին շատ լավ կլինի որ ինքը լսի թե ինչ է նշանակում ձեռքբերում ու այդ հեչ չի նշանակում որ մենակ պետք է լեզվից ու գրականությունից լինի եթե ասենք թե մենք այսօր հավաքվել ենք ձեր ուսուցիչը մենակ ես չեմ հենա ընկեր Լիլիթն ընկեր Լուսինեն ընկեր Ջուլին այլի էստեղ են բոլորն այդ շատ կարևոր է որ դու կարևորեք ու մյուսները տեսնեն որ կարող եք հաջողություններ ունենալ տարբեր տեղերում ու եթե դուք ընդհանրապես արդյունավետ եք ձեր կյանքը ապրել մի մասում եթե մի քիչ թերացել եք դա կարող է էական չլինի ի վերջո ձևավորվում է դրանից ձեր նկատմամբ վերաբերմունքը չէ օրինակ հարգանք Էլի ասա Եվա ջան ես ուզում եմ ասեմ որ ինչքան է տեղյակ էի Անգելի ձեռքբերումներով ու ավելի մանրամասնություններով մեկը հետաքրքրությամբ ժպիտով ու փշաքաղվելով լսեցի մինչև վերջ
ու բաժանվելու մասին ուզում եի ասեմ, որ գիտեմ, որ մենք այնքան ուժեղ ենք իրար հետ, որ հաստատ չենք թողնի, որ համալսարանում գոնե շաբաթը 1 կամ 2 շաբաթը 1 իրար չհանդիպենք ու անգամ եթե մենք ծուլանանք, Անգելը հաստատ նենց կարա մեզ բոլորիս հավաքի իրար գնող, որ չհասկանանք ոնց արեց։ Ուզում եմ ասեմ, որ Անգելը շատ ձգտող է ու ամեն օր ավելի է դառնում ձգտող։ Ուզում եմ այդ չկորցնի իր մեջ, որովհետև այդ դրանով է ինքը առանձնանում բոլորից։ Քեզ ապահովություններ Անգել ջան, ապրեսիա ջան։ Տեսնում ես, Միած շատ կարևոր բանը։ Ամենակարևոր բանը երևի կրթը համարիր շնորհիվ հենց ես ամենասկզբից էլ ունեցա շատ լավ ընկերներ այսինքն ինչ որ ցախողված ինչ որ փորձ չունեցա ընկերական այսինքն ամենասկզբում էլ իմ ընկերները եղան ամենալավը ու ինձ թվում է այդ ամենակարևոր ձեռքբերումն է Այս տափարությունները Նանորի ու Եվայի հասցեին էին հա ես ոնց հասկացա Շատ լավ, մեր ժամանակը այդքան անսահման չի, իհարկե կարելի Անգելին էլի խոսեցնել, ինքը այն որ ասում է հոգին խորն է, լիքը բաներ չասած, բայց եկեք արդեն անցնենք հաջորդին, որ հասցնենք, հա բոլորին լսել։ Նարեկ ջան, Նարեկա թե Մարինեն, որ մեկը տարածքին է կանը։ Ես կսկսեմ։ Սկսի Մարինե ջան, Մարինեն Նարեկի համակարգչով աշխատում էր այդ որովհետև իրենը խնդիր ունի։ Հիմա Նարեկ կտեսնեք, բայց իմացեք որ Մարինեն։ Ասա։ Ես պրեզենտացիա եմ պատրաստել, որը դասացնեմ։ Մարինե ջան, ներողություն, Կերլիրիթ է այստեղ, հա, Կերլիրիթ ջան։ Մանեն էլ պիտի միանար մեզ ու չի միացել Մանուկյան Մանեն։ Ես Մանեի հետ խոսեցի, ասեց հարմար չի, ճիշտ ասած դրա համար չի կարողանա միանալ։ Լավ, այսինքն իրեն չենք սպասում էլ։ Ասում եք։ Հիմա ձեզ մոտ երևում է։ Այո։ Ինձ մոտ երևում է։ Նախորդ ուզում եմ ասել, որ իմ կարծիքով հաջողությունների մասին յուրաքանչյուրիս պատկերացումները տարբեր են ու կարող է ես մի բան ներկայացնեմ որպես իմ մեծ ձեռքբերում, բայց չնչին թվա մյուսներին։ Առաջինը ուզում եմ խոսել գրականությունից։ Այս տարի իմ համար մեծ հաջողություն եմ համարում, որ այս ուսի տարվա ընթացքում սկսեցի կրկնակի անգամ ավելի շատ կարդալ ու հիմնականում այս 3 ժանրերը ինձ հետաքրքրեցին՝ փիլիսոփայություն, հակաուտոպիական վեպեր եւ հոգեբանություն։ Փիլիսոփայությունից սկսեցի կարդալ Ֆրիդրիխ Նիցշեին, առաջինը կարդացի Բարուց եւ Չարի Ծանդինը, որն ինձ ոչ թե շատ հետաքրքրեց այն պատճառով, որ բոլոր մտքերի հետ համամիտ էի, այլ որ նաև կարդացի տողեր, որոնց հետ համաձայն չէի կամ նույնիսկ շատ հակասում էին ինձ, բայց նաև կարդացի Չաստվածների մթնշաղը, որն ավելի ինձ դուր եկավ, եւ վերջինը կարդացի Նիցշեի Հակաքրիստոսը, ավարտեցի անցած շաբաթ ու կարծում եմ մնացած գրքերից տարբերվում էր, երևի այն պատճառով, որ գրվել էր, երբ որ Նիցշեն հոգեբուժարանում էր ու շատ էր տարբերվում, ավելի պարզ էր գրված։ Հակաուտոպիայից դեռ ավարտված չեմ համարում, քանի որ որոշել էի, որ երկրորդ համաշխարհայինից հետո գրված կամ հենց դրանից ոգեշնչված հակաուտոպիական վեպերը կարդալ, հետաքրքիր էր տարբեր գրողների պատկերացումները, թե իրենց կարծիքով ինչպես կարող էր լինել։ Առաջինը կարդացի Ջորջ Օրուելի 1984-ը, անկեղծ ասած այդ մեկը այդքան էլ չհավանեցի։ Վիլյամ Գոլդինգի Ճանճերի տերը ամենաշատն ինձ դուր եկավ եւ կարանտինի ընթացքում կարդացի Ռեյ Բրեդբերի Ֆարենհայթ 451-ը, որը ինձ հետաքրքրեց այն պատճառով, որ փոքրիկ ճշմարտություն էր վերցրած ու դրանից ստեղծված էր, թե ինչպես կարող էր լինել իրականությունը։
Նաև այլ գրականությունից կուզենամ նշել Զիգմունդ Ֆրեյդի հոգեվերլուծության ներածությունը, որ կարդացի ու շատ կարևոր եմ համարում, քանի որ ինձ որոշ գործողությունների, վարքագծերի բացատրություն կարծես թե տվեց, Ալբեր Կամյուի օտարը, որը սկզբում ինձ ձանձրալի էր թվում, բայց երբ որ ավարտեցի, ինձ շատ հետաքրքրեց ու որոշեցի, որ Կամյուից նաև ուրիշ գրքեր կկարդամ։ Եվ Աննա Ֆրանկի օրագիրը, որ ինձ հետաքրքրեց նրանով, որ կարծես հետևում էի այդ աղջկա իրական կյանքին, թե ինչպես է տարիների ու պայմանների շնորհիվ հասունանում ու փոխվում։ Հայ գրականությունից ուզում եմ նշել այն բաները, այն գրողների ստեղծագործությունները, որ կարդացի կարանտինի ընթացքում ու որ ինձ դուր եկան, Վիլյամ Սարոյան, Աղասի Այվազյան, Լևոն Խեչոյան, Արտավազդ Փելեշյան, Նարինա Աբգարյան, ցանկացա նշել, որովհետև շատերից ունեմ գրառումներ, բայց օրինակ Արտավազդ Փելեշյանից եւ Նարինա Աբգարյանից չունեմ գրառումներ, բայց ինձ դուր էին եկել, ուղղակի կարծես չէի իմացել ինչ գրել։ Աղասի Այվազյանն ինձ ամենաշատը դուր եկավ ու իր 4 բարի պատը կարդալու ընթացքում էլ որոշեցի ձայնագրել։ Միշտ կաշկանդվել եմ ձայնագրություններ կատարելուց, դրա համար միշտ փորձում էի հրաժարվել, խուսափել, բայց այս անգամ որոշեցի փորձել ու շատ հետաքրքիր էր, մեծ հաճույքով կատարեցի, նաև որ փորձում էի ձայնագրության համար հաճելի ընթերցել, այդ ժամանակ հասկացա արձակի իրական իմաստը։ Թարգմանություններից այստեղ նշել եմ նրանք, որ այս տարի արել եմ ու հաջող եմ համարում։ Իմ համար նրանով են կարևոր, որ թարգմանչությունն իմ ապագա մասնագիտությունն է։ Թարգմանել եմ 2 հոդված, Աստված մեռած է, ինչեր ցանկանում ասել Նիցշեն և Կարլ Գուստավ Յունգ, որքան մեծ է բազմությունը, այդքան աննշան է անհատը։ Ներողություն, ես այստեղ լրացում անեմ, ուրեմն Աստված մեռած է հրապարակված է ամբողջությամբ, ինչեր ուզում ասել Նիցշեն, հրապարակված է թարգմանիրում, եթե ուզեք կգտնեք, կկարդաք, Յունգինը, քանի որ հոդվածը շատ մեծ էր, մանեն 2 հատվածով է թարգմանել, առաջին հատվածը հրապարակված է, երկրորդ հատվածը պատրաստվում է հրապարակման ջան, չեմ հրապարակել, բայց կխմբագրեմ, կհրապարակեմ, այն որ ասում է փիլիսոփայություն ու հոգեբանություն եմ սիրում ու ուսումնասիրում, ասել դրա կողմնակի արդյունքը, որ կարդում թարգմանում են այլ Նիցշեի մասին, իսկ այնտեղ Յունգի հենց հոդվածն է եղել, որ 2 հատվածով թարգմանում են։ Ահա։ Եվ Բիծ սերունդի նախագծի շրջանակներում Չարլզ Բուկովսկու Մենակ բոլորի հետ եւ Ինչպես է սիրտդ բանաստեղծություններն եմ թարգմանել։ Այո, դա կա։ Իրավունքի դասից նաև ստացել էինք հանձնարարություն, որպեսզի կարդայինք 3-րդ աշխարհամարտի մատույցներում գիրքը եւ վերլուծություն անեինք 1 ամսում, պետք է դա խմբով անեինք, բայց վերջում կատարեցինք ես ու Նարեկը։ Իմ համար այդ շատ բարդ էր թվում, քանի որ այդ թեմայով պատկերացում չունեի ու նոր պետք է տեղեկություններ գտնեի, սովորեի, որպեսզի կարողանայի աշխատել ու վերլուծել։ Բայց շատ ուրախ եմ, որ չհրաժարվեցի նախագծից, քանի որ ինձ օգնեց նաև պատկերացում ունենալ քաղաքական հարցերից։ Եվ վերջինը երաժշտություն, որ ես արդեն 2 տարի է գիտար եմ նվագում եւ իմ համար ավելի կարեւոր եմ համարում այս տարին, որովհետեւ սկսեցի ավելի լուրջ վերաբերվել եւ փորձեցի ավելի բարդ նյութեր նվագել, սովորել եւ մինչդեռ անցած տարի հրաժարվում էի ոչ ոքի մոտ նվագել, իսկ այս տարի նույնիսկ համերգի մասնակցեցի։ Ինչ համերգ ես մասնակցել։ Հենց երաժշտական դպրոցում փոքրիկ համերգի, իսկ հետո արդեն պետք է ավելի մեծ համերգ լիներ, բայց հետաձգվեց կարանտինի պատճառով։
Իսկ ինչ թեմայի մեջ ես նվագում։ Հա։ Հիմա դասական եմ նվագում, իսկ համերգին ավելի շատ իմ նյութերը իսպանական էին։ Իսպանական դու մասնակցում էիր այդ բանին։ Մի քիչ խենթ որ կա համերգի երույթին։ Չէ, չի մասնակցում։ Դա ուրեմն իսպանական գրականությունը ակտուալ է։ Իսպանական գրականություն քո նվագակցությամբ։ Խոստանում ես նայել։ Լավ։ Ահա։ Այս տարի փորձեցի ավելի բարդ երաժշտություններ փորձել նվագել։ Առաջինը Յոհան Սեբաստիան Բախի մենուետը սովորեցի ու ինձ օգնեց ավելի խորացրեց իմ կարողությունները եւ նվագեցի նաեւ Բախի բուրեն։ Հետո փորձեցի նաեւ Ջուլիո Կաչինի Ave Marian ու դրանք ինձ շատ բան տվեցին ու ավելի բարձրացրեցին իմ մակարդակը, որ որոշեցի սովորել Լյուդվիգ վան Բեթհովենի Լուսնի սոնատի առաջին մասը։ Դա կարծես համարում եմ իմ այս ամբողջ տարվա ամենակարևոր ձեռքբերումը։ Բրավո։ Որովհետև իմ գիտարի ուսուցիչն էլ ասում էր, որ դա շատ բարդ է իմ համար, որովհետև երկրորդ տարին է, որ սովորում եմ, բայց ասեց, որ եթե շատ փորձեմ, կարող է ստացվի ու ամիսներ հետո վերջապես կարողացա ամբողջովին դա նվագել ու շատ ուրախ եմ, որ կիսատ չթողեցի ու փորձեցի ավարտել։ Բրավո։ Կեցես դու։ Այդ մոտ։ Այսքանը շնորհակալություն ուշադրության համար։ Բացահայտում ես, իսկական բացահայտում ես։ Սկսած այն պահից, երբ որ դու ասում ես, ես ինչ բանը չեմ ուզում անել, ես ինչ բանն եմ ուզում անել եւ անում ես, կամ ես ինչ բանը անում ես, որը հանձնարարության մեջ է եւ անում ես ամենաբարձր մակարդակով։ Իսկապես շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն։ Երեխեք, հարցեր արտահայտվելով է ուզում։ Ընկեր Լուսինե օրինակ ձեզ համար բացահայտում չի գալստյան Մարինեն։ Ընկեր Լուսինե։ Միանում եմ։ Ընկեր Հասմիկ հիացած լսում եմ, բարև ձեզ երեխեք ջան, բարև բոլորին։ Մարինե ջան, իսկապես հիացած ենք, իսկապես դու էլ Նարեկն էլ բացահայտում եք եղել, ընկեր Հասմիկի հետ այդ մտքերի շուրջ կիսվել ենք մենք։ Ես բացի կեցեսից, բացի բրավոից, բացի իսկապես ամենաբարձր տափահարություններից ավելացնելու ոչինչ չունեմ եւ անչափ ուրախ եմ, որ այս առցանցը տվեց հնարավորություն իսկապես ճանաչել քեզ Մարինե ջան։ Ես միշտ ուզում էի քեզ բռնել, միշտ ուզում էի հասկանալ, տեսնել, քո տեսակը հասկանալ եւ ապրել։ Շատ շնորհակալություն։ Ես էլ արտահայտում։ Այո, ընկեր։ Ուրեմն, քանի որ պատմություն եմ դասավանդում, հա, իրենց դասային ու Մարինեն էլ խմբի մեջ է, պիտի ուղղակի մի բան շեշտեմ, որ Մարինեն միշտ էլ բացահայտում է եղել, ուղղակի լուր բացահայտում։ Ու ամեն անգամ, չէ, ամեն անգամ եկել, բայց Մարինեն էսել է։ Այո, ինքը կյանքում չի խոսում, թե ինքը ինչ է անում, երբևիցե չի արտաբերում են իր ներաշխարը, որ իր մեջ կա ու ինքը ինչ-որ գործ է անում, բայց ինքը միշտ է գործ անում, այսինքն չի կանգնում, անընդհատ ինչ-որ մի բանով զբաղված է, բայց այդ զբաղվածության հետ մեկտեղ էլ ինքը կարողանում է իր շրջապատի բոլոր մարդկանց, իր դասերը, իրան հանձնարարված ամեն ինչ բարձր, ինչպես դուք ասացիք, բարձր մակարդակով կատարի։ Այսինքն Մարինեն էլ, հա, Անգելինայի նման խորը հոգի ունի, ու եթե փորձենք Մարինեին էլ շատ ժամանակ տանք խոսալու, մի այնպիսի մարդ կբացահայտենք, որը որ արտաքինից ընդհանրապես իրեն նման չէ, այսինքն այդ լուռը մունջ մարդը ընդհանրապես Մարինեն չի, որ մենք տեսնում ենք։ Շնորհակալություն, ինչպես մի սիրով եմ միացել ձեր քննարկումներին, կշարունակեմ լսել։ Շնորհակալություն։ Շատ հաճելի է, Մարինե ջան։ Ասա Մարիամ ջան, Մարիամն է Ժան-Պոչյան ուզում, հա։ Ես ուզում եմ ասեմ, որ Մարինեն իր բնավորությամբ շատ լուռ ու հանգիստ է ու իրան որ նայում ես չես պատկերացնում, թե ինքը ինչ չափի աշխատանք է անում, ու որ միշտ Մարինեի հետ խոսում եմ, ինքը ասում է, որ չէ, ես չարեցի, բայց որ պատմում է, ես հասկանում եմ, թե ինքը ինչքան
մեծ աշխատանք անում, Մարինեն իմ համար ինքնակրթվելու ու աշխատասիրության օրինակ է, ու իր հետ որ միշտ խոսում եմ, ես էլ ոնց որ մոտիվացվում եմ ու հասկանում եմ, որ ես էլ կարամ ինքս շատ բաներ անեմ, որովհետև ինքը չի սպասում, որ իրան ինչ-որ մի բան հանձնարարեն, այն ինքն է պտպտում, քրքրում ու անում այն ինչ որ իրան հետաքրքիր է ու ամեն ինչ միշտ անում է շատ բարձր մակարդակի վրա։ Ու հետաքրքիր է, չէ, որ չես ասի մարդը չի սովորել, ասենք շատ բան կարող է ստեղ, չնայած ես հիշում եմ, որ քերականական առաջադրանքներն արել, իմ անձնարարություններից էլ ինքը ասաց, որ արել, բայց եթե անգամ չի անում, դու չես կարող ասել, որ Մարինեն չի սովորել։ Ինքը սովորել, տեսեք ինչքան բան է սովորել։ Ճիշտ եմ ասում, ընկեր մարդան բան չի ունի ասելու Մարինեին։ Ունի, ես մի պահ միկրոֆոնի խնդիր ունեի, բայց մինչև վերջ բոլորին լսել եմ։ Ընդհանուր, հա, երևի կասեմ, ընկեր Հասմիկ ջան, հանդիպման հետ կապված շատ շնորհակալ եմ ձեզանից, այսքան դրական էմոցիաների համար։ Ինձ ավելի հաճելի է, երբ որ սովորողները իրար են այսպես ինքնագնահատականներ տալիս, դա շատ կարևոր ձեռքբերում է, ու այն աշխատանքները թարգմանական, չգիտեմ, հետազոտական, որ արել են ու հիմա իրանք ներկայացնում են, շատ սիրուն կարողություններ են, հմտություններ են, որոնք ձեռք են բերել ու կարևոր եմ համարում այս ներկայացումը։ Այդպես չեմ ուզում առանձնացնեմ, բայց յուրաքանչյուրինը յուրովի էր ու լավ է, որ այս հարթակում դուք այսպես հետևողական բոլորին բերեցիք, որ ներկայանան։ Շնորհակալություն ու լավ է, որ տղա էլ կար, ապրես Նարեկ ջան։ Նարեկը դեռ չի Այստեղ է, չէ, դեռ չի ներկայացել, բայց ցուցակում կա ու ուրախ եմ, որ Նարեկն էլ կա, էլի տղաների մոտ։ Ուրախ եմ շատ։ Հետևում եմ, Նարեկին էլ անպայման կարձագանք է։ Ահա, շատ լավ։ Ուրիշ ասելիք երեխեք։ Չկա ուրիշ ասելիք։ Ծափահարություններ քեզ բարձր։ Շատ բարձր ծափահարություն է Մարինե ջան։ Ու մեր մյուս անակնկալը Նարեկն է, լսենք Նարեկին։ Ջան, իացիր արդեն դու։ Նարեկ։ Միանում եմ։ Հա։ Այս տեխնիկան այնպես է, որ չգիտես, դու ասում ես քեզ լսում են, թե չէ։ Բարև ձեզ, ես Նարեկ Խաչատրյանն եմ եւ այսօր կներկայացնեմ 2019-2028 տարվա իմ հաջողությունները։ Նախ եւ առաջ դիակրոմայի միջոցով կփորձեմ ցույց տալ, թե ինչպես է ազդել մասնագիտական կողմնորոշումը իմ դպրոցական ուսման վրա։ Մասնագիտական կողմնորոշումից հետո համեմատած նախորդ տարվա հետ պատմություն առարկան զբաղեցնում է ամբողջ նյութերի 24% եւ գրանցել է 16% աճ։ Իսկ Նարեկ ջան, Նարեկ, մենակ իմ էկրանին է, որ չի երևում դեռ Մարինեի ցուցադրությունն է։ Չէ, թե դու չես։ Մեզ մոտ էլ է այդպես։ Մոտ էլ չի երևում։ Հա, Նարեկ կարող է դեռ չես դրել։ Նարեկ։ Մի վարքյան։ Ահա։ Հիմա երևում է։ Հիմա քո անազգանունն է երևում։ Իսկ հիմա։ Հիմա արդեն երևում է։ Այ երևում, ճիշտ է։ Ահա։ Դա ինչ լավ դիակրոմա է։ Ահա։ Կներես Նարեկ ջան, ընդհատեցի քեզ, դասավարս։ Ոչինչ։ Իսկ հասարակագիտություն առարկան 4% աճ է գրանցել։ Իմ ապագա մասնագիտությունը սերտ կապված է պատմության եւ հասարակագիտության հետ, ուստի այդ երկու առարկաներին այս տարի ես ավելի մեծ ուշադրություն եմ հատկացրել։ Այստեղ հավաքել եմ այն ուսումնական ռեֆերատները, որոնք մեծ նշանակություն ունեն իմ համար։ Առաջինը դա բոլշևիկների եւ քեմալների համագործակցությունը առաջին հանրապետության փլուզումն է։ Դա իմ ամենաբարդ աշխատանքներից էր, որովհետև ես հեռացա դասագրքային ստանդարտներից ու ավելի լայն սկսեցի մտածել։ Հիմնականում աշակերտները բացի դասագրքից եւ Վիկիպեդիայից ուրիշ աղբյուրներից տեղյակ չեն լինում, բայց այդ անգամ ես փորձեցի ավելի լայն սկսել մտածել եւ հեռանալ դասագրքային ստանդարտներից։ Պահանջվեց երկար ժամանակ եւ չարչարանք պաշտոնական տեղեկագրեր եւ օգտակար գրականություն գտնելու համար, սակայն հենց այդ պայից էլ սկսած ծանոթացեք չափազանց կարևոր կայքերի հետ, որոնք հետագայում ինձ շատ պետք եկան։ Տիգրանին եմ տեսնում, Նարեկ ջան, այդ կայքերի
հղումները կարող է դու ունես քո բլոգում կամ ինչ-որ միտեղ, որովհետև դրանք կարող են օգտակար լինել նաև ուրիշ հետաքրքրվողների համար, չէ՞։ Դու ընտրել գտել ես աշխատանք այդ ճիշտ է, բայց նաև օգնած կլինես, եթե այդ հղումները մաչելի լինեն։ Այջա, կներես էլ հետ։ Ես այդ հղումները այս հավաքից հետո կդնեմ իմ բլոգում։ Երկրորդը դա Տիգրան Հայրապետյանի 3-րդ աշխարհամարտի մատույցների վերլուծությունն է, որը գրել եմ համատեղ Գալստյան Մարինեի հետ։ Բավականին մեծ նյութ էր, որը 20 օրում պետք է վերլուծեինք, մոտ 350 էջ։ Գիրքը վերլուծելու ընթացքում ես արտահայտեցի իմ աշխարհքաղաքական տեսակետները, հիմնավորելով այն տարբեր փաստերով։ Այսպիսով այդտեղ ես կարողացա օգտագործել իմ ամբողջ գիտելիքները աշխարհքաղաքականության մասին, որը հավաքել եմ մինչև այդ պահը։ Երրորդը դա հակաբոլշևիկյան կազմակերպություններն ու եւ կուսակցություններն են։ Դա Լյուդմիլա Ալեքսեևնայի գիտաշխատությունն է, որը կարանտինի ընթացքում թարգմանել եւ վերլուծել եմ։ Քանի որ դասագրքում ամեն ինչ բավականին սուբյեկտիվ եւ միակողմանի է ներկայացրած, ամբողջ ուս տարվա ընթացքում ես ստիպված էի կարդալ տարբեր գիտաշխատություններ եւ վերլուծություններ, որ գրքից անկախ կարծիք ձևավորվեր իմ մոտ։ Բրավո։ Բացի դպրոցական առարկաներից սկսել եմ ուսումնասիրել սոցիոլոգիան, որը ընտրել եմ որպես իմ ապագա մասնագիտություն։ Հիմնականում ուսումնասիրել եմ Կրավչենկոյի սոցիոլոգիա գրքով։ Տարվա ընթացքում կարդացել եմ բազմաթիվ հոդվածներ եւ երկու ամենանշանավորները նշել եմ այստեղ։ Բացի դրանից, այնինչը որ կապ ունի սոցիոլոգիայի հետ, սկսել եմ ուսումնասիրել նեոմարքսիզմը եւ ֆրանկֆուրտյան դպրոցի ներկայացուցիչներին։ Այստեղ հավաքել եմ այն գրականությունը, որը ինչ-որ կերպ ազդեցություն է թողել իմ վրա։ Առաջինը դա Կարլ Մարքսի «Կապիտալն» է, որը դեռ չեմ ավարտել, բայց այդ գիրքը մեծ ազդեցություն է թողել իմ վրա, նույնիսկ մասնագիտական տեսակետից կարևոր է իմ համար։ Չնայած նրան, որ գիրքը գրվել է 17-րդ դարի իրողությունների մասին, թեման դեռ ակտուալ է եւ Մարքսը բավականին հասանելի է հասարակ մարդու համար, ով անտեղյակ է տնտեսագիտությունից։ Բացի տնտեսագիտական եւ սոցիոլոգիական գիտելիքներից, Մարքսը ներկայացնում է ինդուստրիալ հեղափոխությունը հասարակ բանվորի տեսանկյունից, որը մինչ այսօր ակտուալ է երիտասարդ անարխիստների եւ մարքսիզմի ժամանակակից հետևորդների համար։ Բացի այդ ամենից, Մարքսը հստակ պատկերացում է տալիս կապիտալիստական առաջին երկրի մասին։ Այսպիսով կարդալով «Կապիտալը» կարելի է ձեռք բերել գիտելիքներ ամենատարբեր ոլորտներից։ Երկրորդը դա 1984-ն է, որը կարդացի այն պատճառով, որովհետև գրքի շուրջ բավականին մեծ աժիոտաժ կար։ Բացի այդ հանգամանքից Օրելիանզը բավականին հետաքրքիր էր իմ համար Իսպանիայի քաղաքացիական պատերազմին մասնակցելու պատճառով։ Գիրքը չհավանեցի, որովհետև ընդհանուր Օրելիանզը իմ համար բավականին հակասական է։ Այն պատճառով, որ ինչ Ինչով էր հակասական, դու ասում ես արդեն մարդը ավելորդ դարձավ, նա մի քանի տասնյակ անգամ իր գաղափարախոսական տեսակետները բավականին շատ մեծ ձևով փոփոխության է ենթարկել։ Օրինակ սկզբում տեսնելով Ֆրանսիայի եւ Անգլիայի հանքափորների ծանր կյանքը, նա մտածում է, որ սոցիալիզմն է միակ լուծումը, հետո կորցնելով իր ընկերոջը Իսպանիայի քաղաքացիական պատերազմում, նա հիասթափվում է սովետական սոցիալիզմի մոդելից, իսկ հետո հանկարծ գտնում է լուծումը դեմոսոցիալիզմի մեջ եւ այդպես շարունակ։ Հետեւաբար մի տեսակ շատ հակասական էր ու այդքան է դուրս չեկավ գիրքը։ Իսկ դա չի նշանակում, որ զարգացում է ապրում ինքը, ոչ թե հակասական է, բայց այստեղ արդեն ստացվում է, որ գրականության քննարկում ենք անում, այդ չընդհատեմ քեզ, հա։ Լավ է։ Երրորդը դա Մաքիավելիի տիրակալն է, որը կարդացել եմ պարոն Տիգրանյանի խորհրդով եւ չեմ փոշմանել։ Եթե Պլատոնը մարդկանց բաժանում է խելամիտ կառավարողների եւ հասարակ մարդկանց միջև, իսկ Կոնֆուցիոսը բարձր մարդկանց եւ ցածր մարդկանց, ելնելով բարոյականությունից, Մաքիավելին առաջ բերեց մի գաղափար, որը կայանում էր նրանում, որ պետությունը առաջանում է սոցիալական տարբեր ուժերի համագործակցություններից, այլ ոչ թե խելամիտ կառավարողների կամ բարձր մարդկանց փառահեղ գործունեությունից։ Մաքիավելին նույնպես տալիս է սոցիոլոգիական եւ պատմական գիտելիքներ ու հիմնականում այն կարևոր գրականությունից է, որը յուրաքանչյուրը կարա կարդա ու կգտնի իր համար ինչ-որ նոր բան։ Հոգեբանությունը նույնպես մասնագիտական նշանակություն ունի իմ համար։ Տարվա ընթացքում հասցրեցի կարդալ Կոնի ուսանողի հոգեբանությունը եւ Ֆրոյդի լիբիդոն։ Լավ։ Եվ
Այս տարի սկսեցի ավելի շատ ուսումնասիրել Մայակովսկու աշխատանքները, ամեն ինչ սկսեց իր ագիտացիոն գործունեությունից։ Մայակովսկու քարոզչական պոստերները եւ ծաղրանկարները դա որակյալ ագիտացիայի պարզ օրինակ է։ Կատարել եմ կենսագրական աշխատանք, թարգմանել եւ վերլուծել եմ պատերազմը հայտարարված է, մայրը եւ գերմանացիների կողմից սպանված գիշերը եւ ձեզ բանաստեղծությունները։ Դրանք էլ ես թարգմանել, որտեղ պատերազմը հայտարարված է, ինչքան հիշում հրապարակել է մարդը։ Չէ՞։ Երեքն է թարգմանել եւ վերլուծել եմ։ Լավ, շատ լավ։ Ի նկատի ունեմ։ Սկսել եմ ուսումնասիրել հին հունական դիցաբանությունը Նիկոլայ Կոնի գրքով, որովհետև միշտ ունեցել եմ համակրանք դեպի հունական մշակույթը, եւ այս տարի վերջապես սկսեցի ուսումնասիրել նրանց մշակույթը։ Օրինակ դա ինձ պետք եկավ, երբ պատմություն առարկայից շումերների մասին 7 պետք է գրեի եւ մի ամբողջ գլուխ հատկացրել եմ նրանց դիցաբանությունների նմանություններին։ Նրանց այսքան հունական ու շումերական, հա։ Հա։ Հա, բրավո։ Այդքանը։ Շատ լավ, երեխեքով ինչ կասի։ Տես Նարեկի մասին ես ենթադրում եմ, որ Նարեկը այդքան սուս կարդում է, ճիշտ է, այս թարգմանությունները ստացել եմ Մայակովսկին գիտեի, չէ, Նարեկը էլի այն սովորողներից է, որ ասում է դու չպիտի, ինձ ասում է դու չպիտի ինձ ասես, թե ես ինչ սովորեմ, չէ։ Ինձ դա դուր չի եկել, ես ուզում եմ կլինի այս մեկը, իհարկե կլինի։ Կարևորը որ դու սովորել ես ու խաղել ես քեզ համար այն նյութերը, որոնք քեզ պետք էին։ Այն որ սովորաբար կում կարդում են այդ հունական դիցաբանություն, կարդում են ավելի միջին տարիքում, բայց դու տարբերություն չես դրել, ասեն կարդացել ես Մակիավելի ու դրանից հետո կարդում ես կում։ Դու կարաս ասես ինձ դուր չեկավ 1984-ը, իհարկե այդտեղ ուրիշ ենթատեքստեր կան, որ երևի գուցե մենակ սովետն ապրած մարդիկ են հասկանում։ Մեկ էլ կհասկանան են մարդիկ, որոնք հետո կյանքի ավելի մեծ փորձ կունենան։ Ես հույս ունեմ, որ այդպես կլինի, բայց եթե չի լինի ավելի լավ։ Եթե չի լինի ավելի լավ։ Բայց ես հիացած եմ, ասենք իմ աչքի առաջ սուսփուս, նույն կմանեի նման սուսփուս, հա, ինքը չի թվում թե չի անում, բայց իրականում ինքը ինչքան բան է։ Ուղղակի ապշած եմ։ Հերթական ապացույցն է, որ եթե երեխային չես պարտադրում, ինքը դեռահասի երեխա չի, էլի դեռահաս ենք արդեն ուղղակի վաղվա երիտասարդն է, որը ինքը իր նախաձեռնությամբ արել է կամ ուսուցիչների խորհրդով արել է ու ուտակել է։ Բարձր ծափարություններ, պինդ վերքում եմ Նարեկ ջան։ Ինչ կասեն մյուսները։ Ինչ կասեն մյուսները։ Ես ասեմ էլի, Նարեկին ես այսպեսին չէի ճանաչում։ Հիացած եմ այդ աստիճան խորքային, այդքան հետաքրքիր, Նարեկ իրոք կերս ես, ուրիշ բան չեմ կարողացել, տպավորված եմ շատ։ Ես էլ մի բան ասեմ։ Ասամ դու։ Ճիշտ ասած, Նարեկը ժամանակին մեր դպրոցում էր սովորում, հետո գնաց էլի եկավ, ու ճիշտ ասած, ոնց որ լրիվ ուրիշ մարդ լինի, ու տեսակ ոնց որ չճանաչեի իրան, ու մի տեսակ զարմացած եմ, ոնց է դու Մարինեն հասցնում այդքան շատ կարդակ, որովհետև այսքան գրքեր եք թվարկում, բան, մի տեսակ մտածում եմ, ասում եմ, օրինակ ես այդքանը չէի հասցնի կարդալ։ Ամեն մարդ ինչ հասցնում է անում, Անգել ջան։ Անարիկ ջան։ Անգել հասմիկ, եթե կարելի է ես էլ կիսվեմ, իհարկե։ Իսկականից շշմելու էր։ Նարեկ ու Մարինե դուետը ֆիզիկական միջավայրում այնքան ուրիշ է, այնքան ուրիշ տպավորություն։ Ես կոնկրետ իրենց հետ շատ քիչ եմ աշխատել, շփումներ առանձնակի մեծ չի եղել, բայց տպավորություններս մի քիչ այլ են եղել։ Ես կուզեի ի սկզբանե այս սովորողներին ճանաչել այնպիսին, ինչպիսին այսօր փորձեցի, ինչպիսին այսօր իրենք ներկայացան։ Ես տխրում եմ, որ իրենց հետ առիթ չեմ ունեցել աշխատելու։ Իրանք իսկական բացահայտում բառը այս հանդիպման ընթացքում ես անպայման կուզեի իրանց դեպքում շեշտել, որովհետև ես էլ գիտեի, թե ես էլ եմ ինքնակրթությամբ զբաղվում, բայց Նարեկի ու Մարինեի ներկայացումից հետո հասկանում ենք, որ կարծում եմ ինձ հետ շատերը կարող է համամիտ լինեն, որ
շատ բան ունենք հասնելու սովորողների այս չափաբաժնին։ Ջորջան, ձեր ամեն մեկի ինքնակրթությամբ մենք իհարկե ուրախանում ենք ու ծափահարում ենք, ամեն մեկի քոնն է ու երեխեքը ապրեն, չէ, իսկապես կեց է։ Իսկապես կեց են, ես ափսոսում եմ, որ սովորողների խմբեր կան, որ այս հանդիպումներին չեն մասնակցում կամ տեղյակ չեն լինում, որ այսպիսի հանդիպումներ կան, որ ընկերներին կարելի է հենց ճանաչել նենց, ոնց որ իրանք իրականում կան, որովհետև այս հանդիպումները կարծես ամենաանկեղծ տիրույթներն են դառնում, որի միջոցով կարողանում ենք իրար ճանաչել։ Այ այդպես է, ճիշտ է։ Ճիշտ է, ես էլ եմ Նարեկի մասին։ Այո։ Չեմ կարող չխոսեմ Նարեկի մասին, որովհետև մուտքի ճամբարից սկսած, երբ որ ինքը մտավ ավագ դպրոց, ես ստացվեց այնպես, որ իր կողքին եմ եղել, իր ու Մարինեի, ու այս տարի էլ որ դաս եմ տալիս, գիտեք ինչն է հետաքրքիր, որ երբեք չեմ մտածել, որ կարող է Նարեկին ինչ-որ թեմա առաջարկեմ։ Այսինքն ես անդադ սպասել եմ, որ ինքը իր թեման առաջարկի, հələ մի բան էլ խորհուրդ տա ինչ-որ մեկին, Նարեկ այն մարդն է, որ իր թեմաները, ռեֆերատների թեմաները միշտ այն ամենագրագետ, չգիտեմ, իմ համար զարմանալու, բայց գիտական գրագետ է գրում ու հենց Նարեկի շնորհիվ էր, որ ես 11-րդ դասարանցիների համար հղումների մշակման ծրագիր ստեղծեցի, որ ավելի կոնկրետ, ավելի ճշգրիտ գրեն հղումները ու մի բան էլ ասեմ, որ Նարեկը արդեն ավագ դպրոց մուտք գործած պահից մտածում էր, թե ինչ ուղղությամբ շարունակելու ու Նարեկ ջան, շնորհավորում եմ, որ դու արդեն սոցիոլոգիայի ճանապարհը ընտրեցիր, որովհետև շատ երկար դեգերումների մեջ էր էլի թեմաների համար։ Նարեկն էլ Մարինեի նման նորից սուստուփուս, բայց իր գործը այն շատ լավ մակարդակով անող մարդ է ու ես շատ ուրախ եմ, որ մենք ծանոթ ենք իրար հետ ու այն ամենասկզբից էլ ես տեսնում եմ, թե դուք ոնց եք զարգանում։ Բրավո, այո, շատ շնորհակալ եմ Դեվիդ։ Էլ երեխեք։ Էլ ով ինչ կաս երեխեք։ Ընկերների ոչինչ բան չեք ուզում ասել, համեկել եք, համ տեն սուս-պուս պիտի գնաք։ Ընկերներին չի ուզում իանա, հա։ Մարիամ ջան, ինչ կասես Նարեկի մասին։ Միացավ, եկա։ Ասեք։ Ճիշտ ասած, ես չլսեցի, ես կեսից միացա եւ շատ ափսոսում եմ, որ չլսեցի, բայց Նարեկին իմանալով կարծում եմ շատ հիանալի մի բան պատրաստված պիտի լիներ, էլի։ Հիմա տենց չեմ կարող ինչ-որ բան ասել, քանի որ չեմ լսել։ Լավ, մեր ջան, կդնեմ, հեսա կդնեմ ձայնագրությունը կլսեմ։ Ընկեր Հասմիկ, իմ ոգևորությունը ստիպեց Նելիին միանալ այս հանդիպումը։ Հա, դրա։ Ոնց եք Նելի։ Լավ եմ։ Դուք ոնց եք, լավ եք, առողջ եք։ Լավ ենք։ Կա էլ ինչ-որ մեկը, Տաթև ջան, կուզես ինչ-որ բան ասել, Տաթևն այստեղ, հա։ Ընկերների ձեր համար բենդի նոր մասնակից կա, Գալստյան Մարինե, դուք իսկապես մեծ բան եք կորցրել չլսելով իրեն։ Նոր մասնակից ունեմ, փաստորեն։ Բայց պիտի համոզես ինքը տենց ամենտեղ չի գնա միանալ։ Շատ լավ որ համոզեիք։ Լավ, փորձենք։ Տաթև ջան, Տաթև։ Ես իրանց չեմ ճանաչում իսկապես, բայց որ իրանք խոսում են, բոլորը որ խոսում են, ես շատ եմ ոգևորվում ու էդ էլ է ինձ մոտիվացիա, որ պետքա պայքարել քո ուզածին հասնես անպայման, ինք չել լինի ու շատ եմ ուրախանում, որ այս տարիքի երեխեքը ու մենք էլ կարողանում ենք ինչ-որ մի բան անենք ու որ մեզ ավելի են գովում ու մենք լսում ենք, որ ինչ-որ մի բանի հասել ենք, այդ շատ լավ է իմ համար։ Այս նախագիծն էլ ինձ շատ է դուր գալիս, որովհետև գնալով բացահայտվում են բոլորը։ Ճիշտ է։ Ու բացահայտվում են բոլորովին մի այնպիսի կողմով, որ դասի ժամանակ չէր կարող, չէ՞ բացահայտել։ Սովորական դասարանում նստած 40 րոպեում հաստատ չես բացահայտի։ Ճիշտ եմ ասում, դա։ Ճիշտ եմ ասում։
Երեխեք ջան, ով ունի ասելիք, որովհետև մենք ոնց որ թե արդեն ուզում ենք ավարտել, հա, ամփոփենք։ Ընկեր Մարթան ունի բան ասելու։ Թե ընկեր Մարթան ասաց արդեն։ Նանոր ջան, բան չունես ասելու աղջիկս։ Հա? Նանոր հստակ չի։ Ես Սակումյանը։ Ասա Նանոր ջան։ ուզում եմ ասեմ, որ Տաթևի հետ համաձայն եմ, իրոք այս նախագծի ձեռքբերումները բացահայտելու շրջան են ու հասկանում ես, թե կրթահամալիրը ինչքան կրթահամալիրի սովորողները ինչքան իրարից տարբեր են ու ինչ նույն միջավայրում կարողանում են իրենց ամենահաջողված տեսակը սենց դուրս բերել։ Դրսևորել, ճիշտ է։ Ես էլ եմ համաձայն դրան։ Էլ երեխեք, Անգել ջան, դու ասացիր արդեն։ Հա, ավելացնի բան չունեմ։ Բան չունես։ Լավ երեխեք ջան, ես շատ ուրախ եմ, որ սա եղավ, մենք հանդիպեցինք, էլի ձեզ կարոտել էի։ Շատ ուրախ եմ, որ ես ճիշտ է ենթադրում էի, որ Մարինեն ու Նարեկը շատ խորն են ու Անգելին դե գիտեինք, չէ, ինքը բացահայտ է գործում, չնայած շատ գաղտնիքներ Անգելը չասած, բայց ամբողջ խորությունը միևնույն է ախր այդ նրանից է, որ մարդը ընդհանրապես շատ խորը երևույթ է, ընդհանրապես, ու հնարավոր չի նրան բացահայտել։ Մեզ մնում է նայել, հետևել ձեզ ոչ միայն 12-րդ դասարանում, այլև դրանից հետո, ուր գնացիք, ինչ հաջողությունների հասաք, բայց ամեն տարի կամ ամեն ինչ-որ մի շրջան վերցրեք ու ձեր հաջողությունները կուտակեք իրար գլխի, տեսեք ուր եք հասել, տեսեք ինչ ձեռքբերում եք ունեցել, գնահատեք ձեր կյանքը, որովհետև այդ ձեր կյանքն է, որովհետև այդ դեպքում այն իմաստավոր ու բրավո, ասենք ուրախանանք մենք ձեզնով, կարողանանք ուրախանալ, երբ որ տեսնենք որ դուք արել եք ինչ-որ մի բան ու հասել եք ինչ-որ մի բան, որ դուք ամեն քայլափոխին հասնում եք ինչ-որ միտեղ ու նոր բարձունքներ եք նվաճում, այսպես խավերական իմաստով ասեմ, նոր բարձունքներ եք նվաճում։ Ջուջան բան էիր ասում։ Հա, ընկեր Հասմիկ, կուզեի ձեր ամփոփիչ խոսքից առաջ ասել, բայց ոչինչ էլի բան չի, գուցե իմ բաց թողումն է, որ լավ ծանոթ չեմ նախագծին, բայց կուզեի իմանալ պարբերաբար են լինելու հանդիպումները, այսինքն կան դեռ սովորողներ, որ այս ֆորմատով ներկայանալու։ Մենք ուրբաթ օրը 5-շաբթի օրը ժամը 12-ին հանդիպում ենք իրենց ձեռքբերումներով, հանդիպում ենք 9-րդ դասարանցի մի խմբի հետ։ Իսկ մյուսներին արդեն կտեսնենք մեր իրենց ճամբարն ավարտվում է, եթե կհասցնեն են կներկայանան։ Եթե կհամաձայնեն, ինչ ա եղել, որ մեկը առցանց ենք աշխատում, էլի կներկայանան։ Բայց 5-շաբթի օրը համեցեք 9-րդ դասարանցիները ինձ թվում է պատրաստ են, մեծ հույսեր ունեմ, որ ոչ ոք չի բացակայի ու մենք կհանդիպենք, օրինակ այսօր ափսոս է, որ Մանեն չկար։ Ավարտենք երեխեք ջան, նորից շատ շնորհակալ եմ մեր բանախոսներին, Անգելին, Նարեկին, Մարինեին, շատ հաճելի էր երեխեք, շատ հաճելի էր։ Եվ հրաժեշտ տանք, ցտեսություն, մինչև նորից կհանդիպենք։ Ստեսություն։ Ստեսություն։